Ողջույն, ինչպես խոստացել էի, մենք հանդիպում ենք արդեն երկրորդ անգամ եւ բացահայտելու ենք էլի գաղտնիքներ, փոքրիկ, բայց կարևոր նյուանսներ դիմահարդարման եւ խնամքի բնագավառում։ Ինչպես տեսակ, ես նախ եւ առաջ հոգեմ տանում աչքերից շուրջ մաշկի համար, խոնավեցրել եմ մաշկս նյուքսի 24 ժամ խոնավեցում ապահովող իմ շատ սիրելի շիճուկով, մինչ աշխատում է աչքիս պաչիները, ես մի փոքր աչքի դիմահարդարումը ստարտ կտամ, հետո մենք աստիճանաբար միասին տոն կդնենք, այսպես կհամատեղենք մի փոքր դեմք, մի փոքր աչք։ Այս պահին մենք կոպերի մաշկի շականակագույն երանգը կոտրում ենք կոնսիլերով, եթե ունեք հատուկ աչքի դիմահարդարման բազա շատ ավելի լավ, եթե չունեք, կարող եք օգտագործել ցանկացած կրեմային նյութ։ Այն դեպքերի համար, երբ ինձ անհրաժեշտ է լինում էքստրա լուսավորում, կապչունի դա աչքերի ներքևի հատվածն է, թե հենց կոպերի աշխատանքի համար, ես միշտ ունենում եմ ինձ համար կոնսիլեր հիշեցնող highlighter, լույս արձակող նյութ, և ավելացնում եմ այն հատվածները, որտեղ կարիք ունեմ, մի փոքր ավել լուսավորություն։ Դուք դա կարող եք անել տարական կոնսիլերով էլի, ուղղակի ավելի բաց երանգով։ Վերցնում ենք որևէ կոմպակտ դիմափոշի, ֆիքսում ենք այն, ինչ դրել ենք կոպերին, որպեսզի հետո ավելի հեշտ աշխատենք։ Ինձ թվում է դիմափոշի բոլորս ունենք, օգտվելու եղանակ չունի, այնպես որ անիմաստ է ողոքել, որ դուք դրանից չունեք։ Սկսում ենք ամենաբաց երանգից, հետո շարունակաբար անցնելու ենք մի քիչ ավելի երանգով մուգ տարբերակին և այսպես հերթականությամբ աշխատելու ենք բացից դեպի մուգ, նույն վրձինով։ Առավել ևս, եթե ձեր ձեռք արհեստավարժ չի, ես խորհուրդ եմ տալիս սկսել շատ նուրբ երանգից։ Մի գաղտնիք ևս, եթե մենք վրձինը բռնում ենք ծայրից, մենք թույլ ենք տալիս վրձինին աշխատել եթերային խտությամբ, եթե մենք վրձինը բռնում ենք ավելի գրիչի դիրքով, մենք ավելի նույն նյութը նույն վրձինով ավելի խիտ ենք ունենում, այնպես որ ինքներդ որոշեք ինչպիսի արդյունք եք ուզում ապահովել, համապատասխանաբար բռնեք ձեր գործիքը։ Ինչպես նկատեցիք, նույն պրոցեսը ինձ մոտ արդեն երրորդ-չորրորդ անգամ կրկնվեց, պատճառն այն է, որ ես չդիմեցի մուգի երանգին, այլ ամենաբաց տոնով փորձեցի երրորդ շերտով ապահովել համապատասխան խտությունը։ Հիմա, երբ անցավ որոշակի ժամանակահատված, մենք կարող ենք հեռացնել պաչիները, և մեկ կարևոր հանգամանք պաչիների մասին խորհուրդ է տրվում պահել այն սառնարանում, հատկապես եթե դուք դա օգտագործում եք ոչ միայն որպես խնամք, որպես խոնավեցում, այլ եթե օգտագործում եք որպես ձեզ աչքերին դեղամիջոց, հոգնածությունից ազատվելու հրաշք միջոց, ապա խորհուրդ եմ տալիս պահել այն սառնարանում։ Չենք կրում 10 րոպեից, մաքսիմում 20 րոպեից ավել, քանի որ եթե երկար պահեք դրանք, կարող է ձեզ մոտ հակառակ էֆեկտը լինել, այնպես որ երկար մի պահեք։ Անցնենք առաջ և սկսենք աշխատել դեմքի մաշկի վրա։
մետաղյա պալետկայի վրա ես պատրաստել եմ ինձ համար 3 նյութ։ Դա իմ տոնային կրեմն է, դա իմ բրոնզերն է անփայլ եւ նյուքսի յուղը, որի մասին բազմիցս պատմել եմ ու շատ սիրում կիրառում եմ։ Փորձենք խառնել, բայց ոչ թե բոլորը միասին, միանգամից, ինչպես մենք հաճախ տեսնում ենք YouTube-յան կամ Instagram-յան վիդեոներում, այլ աստիճանաբար մի փոքր վերցնում ենք ամեն մեկից, փորձում ենք խառնուրդը ստանալ, փորձել դա մաշկի վրա եւ այդպես աստիճանաբար ամբողջ դեմքին։ Այլոց ես օգտագործեցի նիտրոգենային տոնային կրեմը եւ նարսի անփայլ բրոնզերը։ Այն մարդիկ, ովքեր տարապում են 4 մաշկից, նիտրոգենային տոնային կրեմը հրաշալի կերպով լուծում է այդ հարցը։ Չեք նկատում թեփուկներ դեմքի վրա, ավելոր դիսկոմֆորտ, ծանրություն, մի խոսքով հրաշալի նյութ 4 մաշկ ունեցող կանանց համար։ Անցնենք առաջ եւ ինչպես խոստացել էի, մեկ վրձինով նորից գրեթե ամբողջ դեմքի կոնտուրինգը հիմա կանենք միասին։ Վերցրեք ցանկացած երանգի կոնսիլեր կամ հիմա շուկայում շատ տարածված են իկ տոնայինները, շատ էլի հարմար են, բայց խորհուրդ չեմ տալիս բացել ստիկո ու նորից սկսել նկարչություն անել դեմքի վրա։ Միշտ որոշակի քանակություն կամ ձեռքի վրա կամ հատուկ մետաղյա պալետկայի վրա ունեցեք եւ աստիճանաբար փոխանցեք այդ ստվերային երանգը ձեր դեմքին։ Վերադառնում ենք մեր տոնային կրեմի, որպեսզի շտկենք այն ավել ստվերային հատվածը, որ ստացել ենք։ Անցնենք աչքերի տակի կոնսիլերին։ Ցանկացած ձեր երանգից 1 կամ 2 տոն բաց գույնի կոնսիլերը դա բավարար է, պարտադիր չէ ամբողջովին սպիտակ մակերևույթ ստանալ, այնպես որ ընտրեք ձեր տոնային կրեմից 1 կամ 2 տոն բաց կոնսիլեր։ Ես այս պահին կօգտագործեմ լորեալի նորույթը։ Ինչպես տեսնում եք, սպոնժիկ չեմ օգտագործում գրեթե։ Եվ վերջում այս ամենը պարզապես ֆիքսում ենք դիմափոշիով։ Կարող եք ընտրել կոմպակտ դիմափոշի, կարող եք ընտրել փոշի տեսքով, էլի ամենակարևորը, քանի որ ձեզ վրա շերտեր են կառուցված, չչարաշահել որևէ նյութով։ Այս պահին ձեռքիս տակ hourglass-ի դիմափոշին է, վերջին էտապում իմ ամենասիրելին, մի փոքրիկը նույնիսկ աշխատում է շատ երկար, հիմա տեսնենք պրակտիկայում։ Որտեղ ստվերային երանգն է, կդնեմ կոմպակտ դիմափոշին, ավելի
հիմնավոր երանգ ստանալու համար։ Նորից նույն վրձինով։ Եվ իհարկե բոլորիս կողմից շատ սիրված պրոդուկտ, արդեն վաղուց նորամուծություն չէ, որևէ խոշոր հայլայթեր կօգտագործեմ այսօր։ Հայլայթերները լինում են մի քանի խտության, ես այսօր ընտրեցի խոշոր փայլիկներովը, հուսամ արդյունքից գոհ կլինենք։ Անաստասիա Բևերլի Հիլս բրենդի նորից նորամուծությունն է, կարծում եմ շատերը ծանոթ եք, հիմա պրակտիկայում կտեսնենք ինչպես է նյութը աշխատում։ Նորից ես իմ վրձինը կբռնեմ ծայրից, որպեսզի ինչքան էլ խիտ նյութի հետ գործ ունենք, հնարավորինս եթերային դրվի դեմքին։ Ավելացնեմ բանշակագույն երանգով հայլայթեր, ուղղակի դրամատիկա հաղորդելու համար, բայց ինքն իրենով նյութն արդեն տեսնում եք ինչպես ակտիվ է։ Ավելացնում եմ մի փոքր երանգ ունեցող պիգմենտ։ Շատ հարմար պրոդուկտ, նմանատիպ պիգմենտներ, առանց վտանգի, առանց թափվելու վտանգի աչքերին դնելն է։ Իհարկե խորհուրդ եմ տալիս սիլիկոնե որևէ ապլիկատրով դնել, բայց փորձենք նաև վրձինով, որպեսզի էլ ավելի նուրբ լինի պատկերը։ Այլով մենք կլցնենք թարթիչների արանքը, դրանց արհեստականորեն ավելի խիտ տեսք հաղորդելու համար, հավանաբար եզրերին մի քանի թարթիչ կունենանք, աչքը վիզուալ ավելի ձգելու համար և կաշխատենք աչքի ներքևի հատվածում։ Thank you.
պարտ է, շոկոլադե բույրով այդ շուրթներն արդեն ամիսներ շարունակ իմ ամենասիրելին է։ Այսօրվա իմ ընտրած դիմահարդարման տեսակն այսպիսին էր։ Կարծում եմ հավանեցիք, կփորձեք կիրառել նույն տեխնիկան ինքներդ ձեզ համար, իսկ իմ կողմից խոստանում եմ հաջորդիվ լինել էլ ավելի հագեցած, էլ ավելի խոստումնալից։